Այսօր փետրվարի 16-ն է 2024 թվականի, ես Սրբուհին եմ, գտնվում եմ Երևանում, վարձակալած մեր բնակարանում, Կերու փողոց։ Իրականում արմատներով և ամբողջ կյանքս ապրել եմ Արցախում, Արցախի Հանրապետությունում, ծնողներս արմատներով Արցախի Մարտակերտի շրջանի Վաղուհաց գյուղից են, երկուսն էլ, նրանք ամուսնացել և եկել տեղափոխվել են Ստեփանակերտ, Ստեփանակերտում են ապրել, ես ծնվել եմ Ստեփանակերտում 77 թվականին, 1977 թվականին, դպրոց եմ հաճախել Ստեփանակերտում, համալսարան ընդունվել և ավարտել եմ Ստեփանակերտում, ամբողջ կյանքս ապրել եմ Ստեփանակերտում և այն ինձ համար աշխարհի ամենագեղեցիկ և ամենասիրելի քաղաքն է։ Պատահել է այնպես, որ իմ կյանքում միշտ պատերազմներ են եղել, այսպես ասենք, որոնք պարբերաբար փոխել են իմ կյանքի ընթացքը, բայց երբեք չէի պատկերացնում, որ կարող է հանգեցնել այդ ամենը մի կետի, որ մի օր ես կարող եմ ողջ ապրեմ իմ ծննդավայրում։ Այդպես, մասնագիտությամբ լրագրող եմ, ավելի ճիշտ բանասեր և հայոց լեզվի գրականության ուսուցչուհի, բայց երբեք այդ մասնագիտությամբ չեմ աշխատել, ավելի շատ, այսպես հենց ինստիտուտ ավարտելուց հետո ստացվել է այնպես, որ եկել եմ լրագրության ոլորտ, որը շատ սիրել եմ և ամբողջ կյանքս այսպես աշխատել եմ սկզբում գրավոր մամուլում, ապա 2020 թվականի պատերազմից հետո նաև որոշել եմ, որ պետք է փորձեմ ռադիոյում աշխատել, երբ արդեն նման հրավեր ստացել եմ։ Ընտանիք եմ կազմել նույնպես Ստեփանակերտում, ամուսինս Մարտակերտի շրջանի Վանք գյուղից է, բայց ծնվել է Բաքվում, իր ծնողները ամուսնանալուց հետո Բաքվում են ապրել, 89 թվականին նրանք այսպես բռնի տեղահանվել և եկել են այսպես իր ծնողների ծննդավայրը, ապա Ստեփանակերտ, և ես ընտանիք եմ կազմել Ստեփանակերտում, իմ զավակները նույնպես ծնվել են Ստեփանակերտում, իմ դուստրերը, և նրանցից ավագը ուսանող է, 20 թվականի պատերազմից հետո ընդունվել և ապրում էր Երևանում արդեն 2 տարի, երբ մեր բռնի տեղահանումը եղավ, և մենք ստիպված ընտանիքով վերամիավորվեցինք, այսպես ասած, Երևանում և առայժմ ապրում ենք Երևանում։ Սա մի քիչ շատ արագ էր, եթե գնանք մի քիչ հետ, ձեր որ ասել եք ծնողները Մարտակերտի Վաղուհաց։ Դուք այդ գյուղի հետ ինչ-որ կապ ունեցաք, ձեր տատիկներ, պապիկներ։ Իմ գյուղը Վաղուհացը գտնվում է Թարթար գետի ձախ ափին, իմ մանկության բոլոր ամառները համարյա անցնում էին այնտեղ, երբ դպրոցը վերջանում էր, ամառային արձակուրդներ էին լինում, մեր ծնողները մեզ տանում էին այնտեղ, իմ տատիկ-պապիկը ապրում էին այդ գյուղում, նաև հորական տատս ապրում էր այդ գյուղում, այդ գյուղի հետ կապված շատ ջերմ մանկական հիշողություններ ունեմ, այնտեղ հայրս տուն էր կառուցել, որը 92 թվականին Ադրբեջանի վերահսկողության տակ անցնելուց հետո գյուղը 2 անգամ գրավել է այս 90-ական պատերազմի ընթացքում Արցախյան առաջին, ադրբեջանցիները վառել են գյուղի բոլոր տները, այդ թվում և մեր տունը, դրանից հետո երբ գյուղը նորից հայկական վերահսկողության տակ է անցել, հայրս գնացել և նորից վերանորոգել է այդ տունը, որոշ ժամանակ այսպես այն
սիրում էինք էլի ամառը գնում էինք, մի քանի տարի ծնողներս մշտական տեղափոխվեցին այնտեղ ապրելու, դա 94-ից 99 թվականներին էր, Պատերազմի ժամանակ։ պատերազմից հետո, Արցախյան առաջին պատերազմից հետո, այդպես գյուղը կար, շատ էինք գնում մենք այնտեղ, երեխաներով, նույնիսկ այնքան, որ չէինք ուզում գնալ, որովհետև գյուղը Հետերնալ։ չէ, գյուղը բավականին այսպես ոնց որ կտրված էր ցիվիլիզացիայից, այսպես ասենք, բնության մեջ, լրիվ, շատ կանաչ, ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի հատկապես Մարտակերտի եւ Հադրութի շրջանները իրենք շատ անտառածածկ բնություն ունեն, լեռներով շրջապատված են, բայց ոչ չոր ժայռերով, այլ անտառապատ լեռներով շրջապատված են եւ մեր գյուղը նույնպես գտնվում էր անտառների մեջ, Մռավսարից, այսպես մեր տնից անմիջապես Մռավսարը երևում էր, բայց քանի որ այնտեղ չկար հեռուստացույց, խորհրդային տարիներին ես ասեմ նույնիսկ հեռուստացույց չկար, դե այդ ժամանակ բնականաբար հասանելի չէր ինտերնետը, մենք չէինք սիրում։ 80-ականներն։ Դա այո, 80-ական թվականներն էր, մենք չէինք շատ սիրում գնալ գյուղ, որովհետև լրիվ կտրվում էինք այսպես քաղաքային կյանքից, բայց նաև հետաքրքիր էր այն առումով, որ այդ ընթացքում տարբեր քաղաքներից արմատներով մեր գյուղից, բայց քաղաքներում արդեն ապրող երեխաները հավաքվում էին եւ մենք հետաքրքիր ժամանակ էինք անցկացնում գյուղում, չգիտեմ ոնց է կոչվում, մենք ասում ենք լապտու օրինակ, լապտի, այսպեսի խաղ կար, գնդակով խաղում էինք, սիրում էինք այսպես հավաքվել եւ գնալ, չգիտեմ, բնդուկ հավաքելու կամ պոպոկ հավաքելու կամ մոշ հավաքելու, անտառներում շատ էին, այո, եւ այդ օրերը իսկապես մեզ համար հետաքրքիր էին, չնայած դժվար էր անտառներից հատապտուղ եւ այլ այսպես բերք ու բարիք հավաքելը, բայց քանի որ մենք այսպես ընկերներով էինք գնում, մեզ համար հետաքրքիր էր ժամանակը անցկացվում եւ հետաքրքիր այսպիսի պատմություններ կար, մեր գյուղը գրադարան ուներ եւ քանի որ ամառվա ընթացքում այդ գրադարանը հիմնականում փակ էր լինում, ես ամեն անգամ գնում էի գրադարանավարին տնից տանում էի գրադարան, որպեսզի այդ գրադարանը բացի, ես մի քանի գիրք վերցնեմ, որպեսզի օրինակ մեկ ամսվա մեջ կամ մի քանի շաբաթվա մեջ զբաղմունք ունենամ եւ որպեսզի ինձ իմ տատիկը շատ այսպեսի բանջարոնոցում չկանչի օգնելու, ես չէի սիրում այսպես բանջարան։ Երեխան սովորում է։ Այո, ես վերցնում էի իմ գրքերը եւ գնում էի հնարավորինս այսպես թաքուն տեղ, որպեսզի ինձ չգտնեն եւ այսպես տնային գործերում, կենցաղում ինձ չներգրավեն, ամենահարմար տեղը ծառի վրա էր եւ որպեսզի Այդ ինչի ծառ էր։ Թթի ծառ էր, թթենի էր, համեմատաբար փոքր թթենին, որտեղ ես կարող էի գնալ, բարձրանալ, այո։ Այնուհետև Իսկ գրքերը հիշում եք, ինչ գրքեր էին։ Շատ սիրում էի արկածային գրականություն ընթերցել, այդ ժամանակ կար, չգիտեմ, սիրում էի օրինակ Սպիտակ Ժանիքը, սիրում էի այդ կարմիր եւ սպիտակ վարդերի պատերազմի մասին, ինչ որ հիմա չեմ հիշի կոնկրետ ինչ էի կարդում, բայց սիրում էի կարդալ եւ որպեսզի ծառին շատ չհոգնեմ, ես աթոռ էի իմ հետ տանում, ծառի վրա դնում, որպեսզի այսպես հարմար տեղավորվեմ ծառին։ Ու այդպես Են բացվող աթոռները։ Չէ, սովորական ժամանակ կային բացվող աթոռներ։ Շատ եւ մեկ սովորական այսպես սեղանի աթոռ էինք տանում եւ այո, տեղավորում էինք ծառի վրա, որպեսզի հարմար դիրքավորվենք եւ նստենք։ Սիրում էինք բնականաբար աղբյուրը գնալ ընկերներով, դա այսպես շատ մեզ համար հետաքրքիր եւ աղբյուրի օրինակ 10-15 րոպեվա ճանապարհը մենք կարող ենք ժամ ու կես գնալ ու գալ, որովհետեւ
ճանապարհին այսպես շահում էինք, խաղալով էինք գնում գալիս։ Բայց աղբյուրը ջուր եք բերում տատիկների։ Այո, ջուր էինք բերում տուն, այո։ Այնտեղ սովորաբար խմելու ջուր որպես օգտագործում էր աղբյուրի ջուրը, այսպես ծորակների ջուրը կամ գետի ջուրը չէինք օգտագործում խմելու համար։ Այդպես աննկատ անցավ մեր մանկությունը մինչև 88 թվականին սկսվեց շարժումը։ Դուք քանի տարեկան եք այդ ժամանակ։ Ես այդ ժամանակ 4-րդ դասարանում էի սովորում, մոտավոր երևի 10-11 տարեկան։ Սկսվեց Արցախյան շարժումը, իմ համար ամեն ինչ շատ նոր էր, հետո արդեն պիտի հասկանայի, թե ինչ նպատակով է այդ շարժումը, մեր ազգային ինքնությունը պահելու համար, մեր մշակույթը պահելու համար, որովհետև Ադրբեջանը նույնիսկ այն ժամանակ խորհրդային տարիներին, երբ կարծես թե խաղաղ էր եւ կար եղբայրական հանրապետությունների այսպես բարեկամություն, միևնույն է, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, որը Ադրբեջանի կազմում էր, մենք զգում էինք այդ ճնշվածությունը հայերի նկատմամբ, մենք զգում էինք, որ միշտ չի այնպես եղել, որ հայերը կարողանան այսպես իրենց մշակույթի, իրենց ինքնության, իրենց հավատի, այսպես իրենց զարգացվածության մասին մտածել, ճնշումներ կային, եւ այդ պայքարը նաեւ նրա համար էր, որպեսզի մենք հայերս կարողանանք մեր ինքնությունը պահպանել եւ չծուլվել։ Իսկ դուք այն ժամանակ որ 10 տարեկան այդ ժամանակ դա ես չէի հասկանում բնականաբար, բայց ոնց ինչ եք զգում։ Իմ համար այդ ամենը շատ այսպես նոր բան էր, ես չէի հասկանում եւ ես հիշում եմ 88 թվականին Հայաստանից մարդիկ էին եկել մեր տուն, այսպես բարեկամներ, մեր հարազատները եւ զգում եմ, որ խոսակցություն կա տան մեջ, որ միտինգներ են քաղաքում, որ շատ մարդ է հավաքվում եւ այլն եւ ինձ լաց էի լինում եւ ասում էին ինձ էլ տարեք միտինգ, չէի հասկանում այդ միտինգ կոչվածը ինչ է, բայց գնում էին մեծերը եւ ես ուզում էի այսպես մասնակից դառնալ դրան եւ ես կյանքում առաջին անգամ այդքան մարդ տեսա Ստեփանագերտի հրապարակում, վերցրեցին ինձ այո եւ բազմահազարանոց մարդիկ էին, որ հավաքվել էին պահանջելու Լեռնային Ղարաբաղի միացում Մայր Հայաստանին, որովհետև ի սկզբանե Լեռնային Ղարաբաղը հայկական խող էր եւ խորհրդային միության այսպես քաղաքականության արդյունքում է այն հայտնվել Ադրբեջանի կազմում։ Այդպես սկսվեց շարժումը, որը մենք չգիտեինք իհարկե, որ հետո կարող էր վերածվել այսպես խոշոր կոնֆլիկտի, փլվեց սովետական միությունը, ապա եղավ Արցախյան առաջին պատերազմը, այդ տարիներին մենք բավականին ծանր էինք ապրում, որովհետև անընդհատ հրթիռակոծում էին Շուշիից Ստեփանագերտը եւ մենք նորմալ կրթություն էլ չկարողացանք ստանալ, որովհետև անընդհատ դասերը ընդհատվում էին, անընդհատ հրթիռակոծվում էր, ինքնաթիռներ էին գալիս եւ մենք գրեթե 2 տարի նկուղներում էինք ապրում, շենքերի նկուղներում, էլի չկար լույս, գազ, գազը դեռևս կար մի որոշ ժամանակ եւ հիշում եմ, երբ մի անգամ գրադկայաններից հրթիռակոծվեց մեր շենքը, Սասունցի Դավիթ փողոցի վրա էր Ստեփանագերտի։ Որ մասն է կենտրոնը։ Դա կենտրոնական շուկայի ներքևի հատվածներ, այնտեղ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի գրասենյակ կա, դրա մոտ շենքեր կային։ Իմ ծնողների տունը այդ շենքերում էր եւ այդ հենց իրանք այն ժամանակ որ եկել են Շուշիից արդեն պատերազմ էր սկսվել։ Չէ, որ ձեր ծնողները եկել են հենց այդ շենքում միշտ։ Իմ ծնողները երբ ամուսնացել են, մի քանի տարի իրենք ապրել են Վարչով, Ստեփանագերտում, մինչև կարողացել են իրենց համար բնակարան գնել, այսպես ասած, այդ նոր կառուցված շենքում։ Դա դեռևս խորհրդային միության տարիներին էր, ես 6 տարեկան էի։ Հետո
Ու այդ 6 տարեկանից այդ շենքում։ Այդ շենքում ապրել եմ, այո, մինչև իմ ամուսնանալը եւ տեղափոխվել ամուսնուս տուն։ Այդպես մի անգամ, երբ գրադկայաններից հրթիռակոծվեց մեր շենքը, գրեթե ամբողջ շքամուտքի մի քանի բնակարան միանգամից փլվեցին, դա 5-րդից 3-րդ հարկ ամբողջ շենքը սենց մի կողմը փլվեց եւ մենք քանի որ նկուղներում այսպես Ձեր շենքն է։ այո, մեր շենքն է։ Բայց դուք որ հարկում եք։ Մենք առաջին հարկում էինք ապրում, բայց դա այդ պահին նկուղում էինք եւ երբ այդ գազի այդպես տրանով դուրս էինք։ Այդ ժամանակ մենք նկուղում սկսեցինք թունավորվել այդ գազից, սկսեցինք խեղդվել, մեզ տղամարդիկ որոշ ովքեր դեռ կային եւ կանայք մեզ հազիվ հանեցին երեխաներին շենքի, որովհետեւ մի 10 ընտանիքի, օրինակ 10-15 ընտանիքի երեխաներ եւ կանայք ապաստարն էին գտել այդ նկուղներում։ Դրանից հետո հայրս մեզ որոշեց տեղափոխել գյուղ, քանի որ Հայաստանի հետ ճանապարհը չկար, Շուշին ադրբեջանցիների ձեռքին էր, Լաչինի միջանցքը փակ էր եւ հնարավորություն չկար այսպես արտաքին աշխարհ դուրս գալու։ Մենք հայրս մեզ տարավ գյուղ, բայց քանի որ տրանսպորտ չկար, այդ ժամանակ էլ տրանսպորտը միջև Մարտակերտի շրջանի Վանք գյուղն էր գնում, մի հատ այսպես ոչ շատ բարվոք վիճակում։ Մի հատ, չգիտեմ, Ֆորդեր թե Գազել էլ ինչ որ մակնիշի այդպիսի մակնիշի մեքենա էր, ես մորաքրոջս երեխաները եւ մի էշ, որը էլի պիտի տանեին այդ գյուղը ոնց որ Հենց մեջ։ Այո, հենց մեջը ու շատ նստարաններ չկային այդ մեքենայի մեջ, ով ինչպես պատահում է, մեկը մի հատ հորա դրել, մեկը գետնին ա նստել, այդպես մենք հասանք Վահուկ գյուղ, դա փետրվար էր երևի։ Այդ 92 թվականի փետրվարն էր, եթե չեմ սխալվում։ Ու այդպես տեղից մեր բարեկամները ձիով մեզ եկան անտառներով Վանք գյուղից տարան մինչև Վաղուհաց գյուղը։ Այդ ժամանակ գյուղում ով կար։ Այդ ժամանակ գյուղի մեր տանը ապրում էր տատիկս եւ մյուս մորական տատս եւ պապս նույնպես այդ գյուղում էին ապրում, քերիս այդ գյուղում էր ապրում եւ առհասարակ մեկ հորաքույրս այդ գյուղում էր ապրում, մենք այնտեղ բարեկամներ շատ ունեինք եւ գնացինք այնտեղ, որպեսզի մի քիչ ավելի ապահով լինի եւ այդ հրթիռակոծության տակ չընկնենք։ Հենց այդ թվականներին էր, հիշում եմ, մայիսին, եթե չեմ սխալվում, երբ Շահումյանն հանձնվեց, այսպես ասած, եւ ես առաջին անգամ տեսա գաղթող մարդկանց այդ ընթացքում։ Մենք մեր տանն էինք գյուղում, այո, եւ մենք տեսանք, որ մարդիկ ոտաբոբիկ, մազապուրց, ով ինչպես կարողացել է լաց լինելով, երեխաներին գրկած, այսպես գալիս եւ մեր գյուղի այսպես կենտրոնական փողոցով մեր տան մոտով բարձրանում են ու լաց են լինում։ Ես 8-րդ դասարանում էի երևի, արդեն մի քիչ լավ չէի պատկերացնում ինչ է կատարվել, ինչպես է, բայց իրանք մեծերի հետ պատմում էին այդ պատմությունները, թե ինչպես են թողել Շահումյանը, թե ինչ դժվարությունների միջով են ստիպված եղել անցնել, եւ մենք մեր տնից շոր, կոշիկ, ով ինչ ուներ, տալիս էինք այդ մարդկանց։ Իմ մեջ խիստ տպավորվել էր մի կնոջ լաց, որը այսպես մեր պատշգամբում եւ նստած խոսում էր ծնողներիս հետ եւ պատմում էր, թե ինչպես է դուրս եկել իրենց գյուղից, ասի ոնց կարելի է, որ մարդը իրենց տունը թողնի ու գնա, էլի ինչ են արել այս մարդիկ, ինչու չեն թողել, որպեսզի այդ մարդիկ իրենց տներում ապրեն։ Այդպես այդ պատմությունից հետո իրանք տենց մնում էին ձեր տանը։ Չէ, իրանք եկել էին եւ անցնում էին գյուղով, մեկը մնում էր որոշ ժամանակ, մեկը ավելի, չգիտեմ, ինչ որ բարեկամի տուն էր գնում, համենայն դեպս իրենք ինչ որ անվտանգ տեղ էին գնում Շահումյանից, տեղափոխվել էին արդեն այնտեղ, բռնատեղահանվել էին, այսպես ասենք։ Եվ ես չգիտեի, որ ընդամենը մի քանի ամիս հետո նույն ճակատագրին պիտի արժանանային վաղուհասցիները։
92 թվականներ, եթե չեմ սխալվում, 92 ամառ արդեն իմ ատամը շատ ցավում էր եւ իմ ծնողներս, քանի որ գյուղում էլ բան չկար, այսպես ատամնաբույժ չկար, իմ ծնողները ինձ ու քրոջս բերեցին Ստեփանագերտ, որպեսզի մենք այդպես այդ բուժման կուրսը անցնենք եւ տեսան, որ շատ է արդեն երկարում բուժումը եւ երկար չեն կարողանում մնալ մեզ հետ, մեզ թողեցին Ստեփանագերտում ինձ ու քրոջս իրենք հետ դառան, հայրս գնաց նորից վաղուհաց։ Չեն կարողանում, որովհետև պիտի աշխատեն։ Որովհետև մայրս, երկու եղբայրներս, տատս գյուղում էին եւ գյուղում աշխատանք կար անելու, որը պիտի անեին։ Ու մեզ թողեցին Ստեփանագերտում մեր տանը, ինքը հայրս հետ դառավ գյուղ, գնաց եւ տեսավ, որ արդեն ամբողջ գյուղը դատարկվում է, արդեն ադրբեջանցիները այսպես առաջացել են դեպի Հաթերքի կողմը, այդպես այդ կողքի գյուղերը ասել են, որ մտնում են ադրբեջանցիները գյուղ եւ ստիպված են եղել այսպես հայկական կողմը նահանջել եւ գյուղերը դատարկել։ Այդ ժամանակ ամբողջ գյուղը եկավ Ստեփանագերտ, սկսեց Մարտակերտի շրջանի բռնատեղահանությունը, բայց այդ մայիսին ազատագրվել էր արդեն Շուշին, Լաչինի միջանցքը բացվել էր եւ այդ բռնատեղահանվածները, որ եկան Ստեփանագերտ, մեր տանը 47 հոգի էին մնում մեր բարեկամներից, ով ինչպես կարողացել տեղավորվել էր։ Այդ սաղ բարեկամներ էին։ Այո, բարեկամները մնում էին մեր տանը։ Դրանից հետո, երբ ճանապարհը բացվեց Լաչինի մի մասը, այսպես ասենք, տեղափոխվեց Հայաստան կամ գնացին, չգիտեմ, այլ երկրներ, երբ գյուղը արդեն նորից ազատագրվեց, մի մասը նորից հետ դարձավ գյուղ, այսպես 90-ական թվականների Արցախյան առաջին պատերազմը այսպես հանձնելով, վերցնելով, այսպես մի անգամ ասենք ադրբեջանական վերահսկողության տակ էին գտնվում այդ ամեն ինչը, ապանցնում էր հայկական դիրապետության տակ եւ այդպես մինչեւ 94 թվականը, երբ հրադադարի պայմանագիրը ստորագրվեց։ Պաստորեն երկար չէր, մի քիչ մնացին նորից գնալ։ Այո, նորից մեկ տարվա մեջ գյուղը կարծեմ երկու անգամ Ադրբեջանի տիրապետության տակ անցավ, ապա հայկական տիրապետության տակ անցավ։ Հետո այդ մարդիկ, որ գնացին նորից եկան։ Մի մասը եկավ, մի մասը մնացին այնտեղ, օրինակ բարեկամներ ունեինք, որ այդ Հայաստանից հետո տեղափոխվեցին Ռուսաստան կամ այլ երկրներ, բայց հիմնական մասը այն որ ասում եք երկու անգամ իրանք գնացին վերադարձին գյուղ, հետո նորից դուրս եկան, տենց եկան։ Չէ, զինվորներ ինքնապաշտպանական խմբեր ջոկատներ էլի, ոնց որ գրավեցին գյուղը, ապա նորից ադրբեջանցիները հետ վերցրեցին, այսպես մարտեր էին ընթանում էլի գյուղի համար եւ այդպես մի քանի անգամ տարբեր ճակատներում էր հայտնվում գյուղը։ Բայց որ դուրս եկան տեղից դեռ ադրբեջանցիները չեն մտել կամ ինչ-որ բան։ Բայց ադրբեջանական զինվորներ էին մտել էլի։ Արդեն ինչ-որ բաներ էր։ Ամբողջ գյուղը վառված էր արդեն, վառել էին իրեն գյուղը։ Հետո երբ արդեն բնակիչները սկսեցին վերադառնալ գյուղ 94 թվականից հետո Հայաստան համահայկական հիմնադրամի օգնությամբ մարդիկ նորից սկսեցին վերակառուցել իրենց տները ու նորից փորձեցին շենացնել։ Առհասարակ Վաղուհասը հետաքրքիր է նրանով, որ նույնիսկ ամբողջ գյուղը վառելուց հետո բնակիչների մեծ մասը ցանկություն հայտնեց վերադառնալ եւ ինքը այսպես ջահել գյուղ էր, չէին լքում մարդիկ գյուղը, շենացնում էին, փորձում էին ապրել նորից, փորձում էին նորից կառուցել, նորից աշխատել, նորից աշխատանք գտնել ու այդպես մինչև 2023 թվականը, այսպես ասենք։ Իսկ դուք հետո գնում եք։ Ես դրանից հետո ինստիտուտը ավարտելուց հետո ես շատ քիչ եմ սկսել հաճախ այցելել գյուղ, քիչ էի գնում։ Մայրս մահացավ, ապա ես ամուսնացա, այսպես արդեն ընտանեկան հանգամանքներից ելնելով քիչ էի լինում գյուղում, տատս երբ մահացավ 99 թվականին, դրանից հետո
հաճախ գյուղ չէինք գնում, որտեղ այստեղ արդեն աշխատում էինք, այլ ուսանող էինք, չգիտեմ, տարբեր հարցերով։ Այդպես, բայց մինչև այսօր ճիշտ ասած կարոտում եմ գյուղը, երբ արդեն 2019 թվականին ես ինդուստրիալին տարա մեր գյուղը, որպեսզի մինչև այդ իրանք չէին եղել գյուղում։ Բայց արդեն մեծ էին։ Արդեն մեծ էին, այո, երևի 10-15 տարեկան, եւ իրենք ոգևորված էին այդ գյուղով եւ մինչեւ հիմա պատմում են, որ շատ սիրուն գյուղ է, ինչու դու մեզ մինչեւ հիմա չես վերել այս գյուղը եւ չես ծանոթացրել։ Ինքը Լիվանտարների մեջ շատ հարուստ բնություն ունի, շատ գեղեցիկ բնություն ունի մեր գյուղը։ Ու այդպես բայց տուն կա, տունը կար, հետո այնտեղ ուրիշ էր ապրում, քանի որ մենք հաճախ չէինք կարողանում լինել, տրամադրեցին բարեկամների ապրեցին, հետո նրանք մեզանից գնեցին այդ տունը, այսպես ասած, եւ մենք այդքան հաճախ չէինք լինում արդեն գյուղում։ Որ 19-ին գնացիք, այդ բարեկամներն դեղ ունեիք։ Հա, ունեին բարեկամներ, հա, մորաքուրս, պապիկս դեռևս կար, քերիս ապրում էր այնտեղ, մի խոսքով ապրողներ կային այնտեղ։ Այդպես։ Վերջին անգամ էր այդ, որը հəլակ չէ 19։ Այո, 19 թվականին վերջին անգամ եղավ Աղոհասում։ Իսկ դրանից հետո չէ։ Դրանից հետո չէր ստացվում գնաց, մենք արդեն երբ ամուսնացա, ավելի շատ մենք լինում էինք, համարյա ամեն շաբաթ լինում էինք ամուսնուս գյուղում, դա Մարտակերտի շրջան։ Եք ամուսնացել։ Ես ամուսնացել եմ 2003 թվականին, եւ դրանից հետո ավելի հաճախ մենք լինում էինք Վանք գյուղում, համարյա ամեն շաբաթ այնտեղ էինք, ամուսնուս ծնողների գյուղն է, Գանձասարը, որտեղ կա, եւ այդ գյուղը նույնպես սիրում է եւ հաճախ էինք այսպես։ Ուրիշ գյուղ ունեք։ Հա, տենց։ Նույն շրջանն է իրականում եւ միջավայրը գրեթե նույնն է։ Ուղղակի այնպես է ստացվում, որ ավելի հաճախ այստեղ էինք լինում։ Դուք ինչ-որ տենց բան ունեի, ինչ-որ հատուկ։ Գանձասարի մասին։ Վանք գյուղի մասին։ Պաստորեն Գանձասարը ինքը շատ այսպես յուրահատուկ է, դա ինքը մելիքանիստ գյուղ էր, եւ այնտեղ ժամանակին արհեստավորների գյուղ է եղել, ավելի շատ, օրինակ եթե շատ գյուղերում, ասենք, ավելի շատ զարգացած էր գյուղատնտեսությունը, չգիտեմ, միտեղ անասնապահություն, միտեղ հողագործություն եւ այլն, Վանք գյուղում ավելի շատ արհեստավորներ կային, այսպես դուքան էին ասում, ասենք ինչ-որ փոքր արհեստանոցներ կային, խանութներ կային, ամուսնուս պատմելով իհարկե, ես այդ ժամանակ շատ չեմ եղել այդ գյուղում, եւ ասում էր, որ եւ այնտեղ զարգացած էր մեղվաբուծությունը, որովհետեւ էլի այսպես ալպիական դաշտեր կային, լեռներ կային եւ այնտեղ աշխարհի ամենահամով մեղվն էր լինում։ Հաճախ էինք լինում, դե Գանձասարը ինքը ուրիշ թեմա է լրիվ, այնտեղ աուրան լրիվ ուրիշ է եւ մենք սիրում էինք գնայինք ուղակի այսպես Վանքի տարածքով քայլեինք, վայելեինք այդ մաքուր օդը, այդ ուղղակի ձեռ տայինք այդ քարերին, որտեղ հայկական արձանագրություններ կային, հին մամրոտ տապանակարեր կան, որոնք պատմություն են եւ դու միայն դրանց ձեռք տալով կարծես թե քեզ այդ պատմության այսպես մի մասնիկն է զգում, այդ ձեռքի հպումով տարածվում է այդ ամեն ինչ, էլի ոնց որ ապրես քո մեջ, անկալես դա, ներառես այսպես քո մեջ տնես, դրա համար սիրում ենք Գանձասարում լինել հաճախ,
Դուք դե ամուսնացել։ Ես իմ մենք Ստեփանակերտում ենք ամուսնացել, բայց մենք շատ կապված ենք եղել այդ գյուղին, որովհետև չնայած որ ամուսինս ինքը ծնվել է Բաքվում, ինչպես ես պատմեցի, որ իմ մանկության բոլոր ամառները անցկացնում էինք Վաղուհասում, ինքն էլ իր ամառները անցկացնում էր հիմնականում Վանքյոում։ Այո, ամեն անգամ գալիս էին ծնողներն էլ, ինքն էլ, իր քույր եղբայրներն էլ, այսպես։ Ընդհանրապես Արցախում կա նման մշակույթ, նման այսպես ավանդույթ, կապը գյուղերի հետ, նույնիսկ եթե մարդիկ քաղաք են գնում, ասենք, չգիտեմ էլի, ուսման համար կամ աշխատանքի համար կամ ուղղակի այդպես ընդունված է, չէ, հիմնականում ծնողները շատերը մնում են գյուղում, երեխաները ուսանելուց հետո տեղափոխվում եւ ապրում են քաղաքներում, բայց մեկը արմատների կապը միշտ լինում է եւ ոնց որ այդ արյան կանչով, այսպես ու ինչքան մեծանում են մարդիկ, այնքան ձգում է հողը արմատները եւ ցանկանում են այսպես տեղեկանալ իրենց պատմությանը, շփվել իրենց արմատների հետ, այսպես սկսում են հետաքրքրվել իրենց տոհմածառով, իրենց ավանդույթներով, իրենց մշակույթով, որովհետև այդ ամենը այսպես գենետիկ մակարդակի վրա ոնց որ զգում եւ ապրեցնում է մարդուն։ Այև հենց այս պատերազմները, որ կան, նաեւ ինքնության պատերազմներ են, ինքնության պահպանման պատերազմներ են, որովհետև եթե քեզ կտրում են քո արմատից, քո հողից, դու այլևս քեզ նման չես լինում։ Քո ազգային նկարագիրը կորչում է։ Իսկ աշխարհը այնքան բազմազան է ու հետաքրքիր նաև հենց այդ ազգային ավանդույթներով, ազգային ինքնությամբ, ազգային մշակույթով միապաղաղ այսպես միատարր աշխարհը հետաքրքիր լինել չի կարող։ Դրա համար այսպես արյան գենետիկ կոդի մակարդակով մենք բոլորս կարծես թե ձգտում ենք, որ մեր արմատներին մոտ լինենք, զգանք մեր արմատները, պահպանենք մեր արմատները, մեր ավանդույթները։ Դրա համար ինչքան մեծանում ենք, մանկության հիշողությունները մեզ տանում են դեպի այն հեռավոր, այսպես մեկը օրինակ սարերում արմատ ունի, մեկը ծովի մոտ արմատ ունի, բայց ամեն մեկը ձգտում ենք մոտ լինենք մեր արմատներին։ Ձեր համար այդ որ ինչ Ստեփանակերտը թե գյուղը։ Ես Ստեփանակերտը շատ եմ սիրում, իմ ծննդավայրը Ստեփանակերտն է եւ ես շատ եմ կարոտում Ստեփանակերտին, որովհետեւ ես այնտեղ ծնվել եմ, ես այնտեղ մեծացել եմ, ես այնտեղ շրջապատ ունեի, աշխատանք ունեի, ի վերջո ես այնտեղ նաեւ նյութական արժեք եմ ստեղծել ու թողել եւ ոչ նյութական արժեքներս բոլորը ձևավորվել են Ստեփանակերտում, բայց իմ արմատները միևնույն է գյուղից է, ես գյուղում շատ չեմ ապրել, ես մենակամարներն եմ այնտեղ եղել, բայց շատ կարոտում եմ նաեւ գյուղը, բայց իմ տունը համարում եմ Ստեփանակերտը, այո։ Ստեփանակերտը այդ տարիները, որ դուք ուսանող էիք, ոնց իմ բոլոր տարիները Ստեփանակերտում են անցել, 94 թվականներ, ուրեմն հետաքրքիր էր պատերազմի ժամանակ, օրինակ ես հիմա ծնող եմ եւ համեմատում եմ այն ժամանակ իմ ծնողների մտածողությունը, դաստիարակությունը, ասենք 92 թվականներ անընդհատ հրթիռակոծվում էր Ստեփանակերտը, բայց իմ ծնողները, օրինակ ես եթե հրթիռակոծվում է, իմ երեխաներին դպրոց չեմ ուղարկում, որովհետեւ վախենում եմ նրանց կյանքի համար, եւ ես նրանց տանում եմ ապաստարան ու ասում եմ ապաստարանում հանգիստ նստեք, մինչեւ այս վտանգը անցնի։ Իմ ծնողները հիշում եմ ալազան էին ասում, այդ հրթիռի ինչ որ տեսակ կար, ալազան էր կոչվում։ Ну, հա, ես մի քիչ լավ չեմ պատկերացնում այդ տերմինները, չգիտեմ, բայց ալազան էին ասում։ Ուրեմն դրանք լիցքավորում էին, Շուշիից երբ խփում էին դա, լիցքավորում էին 40 րոպեն մեկ, եթե չեմ սխալվում։ Իսկ մեր դպրոցը եւ տունը այսպես մի 40-30 րոպեվա ճանապարհ էր, մի 30 րոպե ոտքով ճանապարհ էր, այո, մամաս այն ժամին նայում էր, ասում էր հենց նոր խփեցին, 40 րոպե չեն խփի, վազիր դպրոց։
Այդպես որովհետև չէին ուզում, որ մենք այսպես մեր կրթությունը այսպես կիսատ պռատ լիներ։ Բայց դպրոցը նորմալ աշխատում էր այդ տարի։ Դպրոցը ոչ նորմալ չէր աշխատում, բնականաբար ծնողների մի մասը իրենց երեխաներին չէին ուղարկում, մի մասը երեխաների արդեն քաղաքում չէին, ավելի անվտանգ տեղերում էին, այսպես լինում է 5-6 հոգով, 2 հոգով նստում դաս էին կանում, եւ երբ արդեն խփում էին, էլի իջեցնում էին մեզ առաջին հարկ երեխաներին։ Դե ուսուցիչ ինչ որ կա։ Այո, ինչ կար, հա, մի ուսուցիչ կար, մեկը չկար, այդ ժամանակ էլ դժվար էր շատ եւ բառարաններ էին դրված, քանի որ արդեն ջեռուցումը չէր գործում եւ մենք տնից փայտ էինք տանում, մեկական փայտ յուրաքանչյուր աշակերտ, որպեսզի տաքացնեինք դասասենյակը։ Այդպես ով ունենում էր էլի փայտ։ Այսպես ձեռքով կեժամ տանում էինք, այո։ Հետո պատերազմը երբ ավարտվեց, ու այդ պատերազմում մենք զոհ ունեցանք, հորեղբորս տղան հենց փետրվարի 16-ին, այսօրն էր։ Մենք 93 թվին, չէ, 93 թվի փետրվարի 16-ն էր եւ հորեղբորս տղան զոհվեց, այդ օրը մարտեր էին ընթանում այդ տարիներին եւ պատերազմը իր ամբողջ այսպես սև գույնով արդեն մենք պատկերացրեցինք, թե դա ինչ է, որ կարող է նաեւ պատերազմը քո հարազատի կյանքը տանել։ Շատ զոհեր կային եւ շատ դաժան էր իրականում այդ պատերազմը ու մենք հավատում էինք եւ մենք պայքարում էինք հենց մեր արմատների համար, մենք պայքարում ենք, որպեսզի կարողանանք մենք ապրել, մենք մեր հողում հնարավորություն ունենալ խոսել մեր լեզվով, հնարավորություն ունենալ պատմել մեր մշակույթի մասին, ի վերջո հնարավորություն ունենալ լինել մեր գյուղում եւ շփվել արմատների հետ, այսպես այցելել մեր գերեզմանները, հայերեն գրել ու հայերեն խոսել։ Դրանք շատ կարևոր էին մեզ համար, իսկ Ադրբեջանի կազմի մեջ Լեռնային Ղարաբաղը ինքը մի քանի 2-3 տասնամյակ էլ եթե արդեն ապրեր, այնտեղ հայկական շատ քիչ բան կմնար։ Բայց դուք պաստորեն հիշում եք այն տարիները, որ 80-ականների դպրոցը այո, եղել է եւ դրա համար այդ պայքարը եղել է եւ մարդիկ պատրաստ էին մեռնել միայն թե իրենց երեխան օրինակ հայերեն խոսի կամ Դե արդեն ինչ որ բաներ էին սկսվում, որ հայերեն լեզվի Այո, կային օրինակ քիչ դպրոցներ էին արդեն հայերեն, կային դպրոցներ, օրինակ ես հայերեն դպրոց եմ գնացել, բայց քանի որ հայկական կրթությամբ մարդկանց այսպես շատ աշխատանք չէին ունենում հաճախ կամ չգիտեմ մարդիկ սովորաբար չէին կարողանում իրենց կարիերան նորմալ անել, չէ, եւ ստացվում էր այնպես, որ ասենք էլիտան հիմնականում ռուսերը կրթություն էր տալիս, որպեսզի խնդիրներ չունենան օրինակ փոքրուց, որպեսզի խնդիրներ չունենան հետագայում աշխատանքի ընդունվելու եւ այլն։ Փաստաթղթաշրջանառությունը հայերեն չէր, ռուսերեն էր ու ադրբեջաներեն եւ այլն։ Եվ ես հիշում օրինակ 77 թվականին եմ ես ծնվել եւ այն ժամանակ շատ զարմանալի էին այն անունները, որ իմ հայրը դրել է իր երեխաներին, օրինակ Սրբուհի, Գեղուհի, Թաթու, Մարութ, հայկական անուններ, որոնք այսպես շատ ընդունված չէին եւ ես հիշում եմ երկար լաց էի լինում, որ իմ ընկերները բոլորը ռուսական դպրոց են գնում, ես էլ եմ ուզում, որովհետեւ իմ ընկերները այնտեղ են սովորելու, հայրս ասում էր, ոչ, իմ երեխաները պիտի հայերեն սովորեն, հայկական կրթություն, հայերեն կրթություն ստանան, դա պայքար էր, ուզում եմ ասել խորհրդային տարիներին, նաև քո ինքնությունը պահելու համար, քո հայ լինելը պահելու համար, դու պետք է այսպես կամքի ուժ ունենայիր պայքարելու հեշտ չէր։
դրա համար հենց եղավ 88 թվականի շարժումը, որպեսզի մենք կարողանանք հայ լինել, հայերեն խոսել, Ինչ անուններ էին դնում։ Օրինակ, չգիտեմ, դնում էին նաև հայերեն, բայց ոչ այնքան, օրինակ Սրբուհի, Գեղուհի եւ այլն, դրանք շատ պոպուլյար անուններ չէին։ Չգիտեմ, Լիանա, Դիանա, օրինակ, Կարինե, Գայանե, ասենք դնում էին, մեկ-մեկ, բայց ավելի շատ այսպես ինտերնացիոնալ, այսպես ասենք։ Հետո որ մեծացաք համալսարան 94 թվականին էլի շատ ծանր տարիներ էին, Արցախում լույս չկար, Արցախում պատերազմը նոր էր ավարտվել, բայց Շուշին, Լաչինը արդեն ազատագրված էին Բերձորը, Շուշին եւ այսպես շատ ոգևորված էինք, շատ մեր հաղթանակով եւ դա իսկապես հաղթանակ էր, որովհետև երկար տարիներ շարունակ, երբ դու պետականություն չես ունեցել եւ հիմա դու Արցախում այսպես ամբողջ հայ ժողովուրդը, Սփյուռքը, Հայաստանը եւ Արցախը միասին կարողացել են այսպես դա հայության հաղթանակն էր, Արցախի հաղթանակը եւ մենք շատ ողջավորված ու հպարտ էինք այդ հաղթանակով, որովհետեւ մեզ համար ի վերջո հասկանում էինք, որ շանս կա պահպանելու մեր ինքնությունը, մեր արմատները, եւ դա կարեւոր էր շատ։ Եվ չնայած Շուշի, ինչպես գնացել եք անպայման ոտքով էի բարձրացել, Շուշին երբ ազատագրվեց, այդ տարին մենք ոտքով բարձրացանք դասարանով 9-րդ կամ 10-րդ դասարանի աշակերտ էի եւ դասարանով այսպես ոտքով մայիսի 9-ին բարձրացանք Շուշի, լրիվ այլ զգացողություն էր, չգիտեմ, հաղթահարել այդ բարձունքը, հենց այն ճանապարհով, ինչ ճանապարհով, որ զինվորները գնացել եւ ազատագրել են այն։ Ու ուզում եմ ասել, մենք պատրաստ էինք այդ դժվարությունները հաղթահարել, այդ դիմանալ եւ ցրտին, եւ առանց լույս վիճակին, եւ ոտքով քայլել, եւ նորից վարված տունը վերանորոգել, միայն թե այդ հաղթանակը այսպես մեռներ եւ դա մեզ շատ ոգևորում էր։ Հենց այդ տարին ես ընդունվեցի Արցախի պետական համալսարանը Ստեփանակերտում։ Հենց 94 թվականին, այո, որ ավարտեցի 99 թվականին, ապա միանգամից աշխատանքի անցա հանրապետական թերթում, որը կոչվում էր սկզբում Խորհրդային Ղարաբաղ, ապա Ազատ Արցախ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն կարծեմ նույնիսկ մի ժամանակաշրջանում կար։ Եվ երկար տարիներ, 20 տարի աշխատեցի այդ թերթում մինչև 2020 թվականին։ 2020 թվականի պատերազմը սառը ցնցուղ էր մեզ համար, որովհետև այդպիսի պարտություն մենք չէինք պատկերացնում, երբ հանձնվեց Շուշին, մեզ համար ծանրագույն ժամանակներ էին եւ մենք չէինք պատկերացնում, որ կարող է օրինակ անցնեինք դեպի տուն գնայինք, որտեղ ճանապարհին պետք է ադրբեջանական զինվորներ կանգնած լինեին եւ չգիտեմ կամ ռուս խաղապահները ստուգեին մեր փաստաթղթերը, դա մեզ համար շոկային էր, բայց ստացվեց այնպես, որ ավելի շոկային բաներ էին սպասվում փաստորեն, որը եւ տեղի ունեցավ այս վերջին 3 տարիների ընթացքում։ Մեծ 20 թվի պատերազմը դուք այն ժամանակ թերթում եք աշխատում, դեր 20 թվականի պատերազմը երբ սկսվեց, ես աշխատում էի թերթում, լրագրող էի, միաժամանակ մենք ամուսնուս հետ որոշել էինք, որ փոքրիկ ընտանեկան բիզնես ենք սկսելու, փոքրիկ հյուրատուն էինք կառուցում, որը Ստեփանակերտում, այո, եւ այդ հյուրատան
կառուցման համար ես մասնակցում եի Հայ բարեգործական ընդհանուր միության կողմից կազմակերպվող բիզնես դասընթացներին, սկսնակ բիզնեսմեն կանանց համար եւ որոշել էի, որ պիտի մասնակցեմ եւ այդ օրը սեպտեմբերի 27-ին պետք է լիներ առաջին on-line պարապմունքը, որովհետեւ COVID-ի պատճառով համաճարակ էր եւ այսպես շարժը սահմանափակ էր եւ Հայ բարեգործական ընդհանուր միության աշխատակիցները, որ այդ պետք է գային եւ Արցախում անցկացնեին, չէին կարող գալ, որոշում էր կայացվել, որ on-line է լինելու, առցանց է լինելու դասընթացը։ Այդ օրը կիրակի էր, ամուսինս վաղ արթնանում եւ մենք դեռ քնած էինք, երբ եկավ եւ ասաց արագ հագնվեք սեպտեմբերի 27-ին, այո, պատերազմը սկսվել է։ Մենք մտածեցինք, որ դա երևի 16 թվականի պատերազմի նման մի քանի օր կտևի ընդամենը եւ այսպես քանի որ Ադրբեջանը բարբերաբար նման պրովոկացիաներ անում էր, լինում էին այսպես սահմանային շփման գծում լարում էր լինում, չգիտեմ, դիրքերի վրա ինչ-որ հարձակում էր լինում, մեծ կամ փոքր դրամաչափի այսպես զինատեսակներից հակերակոծում էին եւ մտածեցինք, որ դա ընդամենը մի քանի օր է տևելու, բայց երբ հասկացանք, որ արդեն Ստեփանակերտին խփել են, դա բնակելի շենքեր, քրոջս շենքներ Արցախ թաղամասում, հետո էլեկտրացանցի մոտ շենքին խփեցին, որտեղ եղբորս տունն էր գտնվում եւ հասկացանք, որ ամեն ինչ ավելի լուրջ էր։ Բնականաբար այդ on-line դասընթացը այդ օրվա չեղարկեցին, չկարողացանք մասնակցել եւ ես իջա աշխատանքի հասկանալու համար, թե ինչ է կատարվել, ինչպես ենք աշխատելու որպես լրագրողներ, ով ինչ անելիք ունի, լուսաբանման համար եւ այլն։ Այդ խմբագրթերթի այո, այդպես 3 օր աշխատեցի, քույրս եւ հարևանս ավելի շուտ եկան մեր տուն, որովհետեւ մի քիչ ավելի անվտանգ էր, մենք անտառից ավելի մոտիկ էինք ապրում, ծայրամասում եւ մտածում էինք, որ ինչ-որ հրթիռակոծության ժամանակ կարող է կամ անտառում պատասպարվել կամ չգիտեմ, էլի մի քիչ ավելի անվտանգ էր մեզ թվում։ Իսկ ձեր ծնողները դրստիկ Իմ մայրս չկա, մայրս 17 տարի առաջ է մահացել մայրս, հայրս գտնվում էր իր բնակարանում, ոչ մեզ հետ, այսպես ծրված էինք, յուրաքանչյուրս մեր գործին եւ երբ սկսել են արդեն Հայաստանից աշխատել։ Երբ ես երեխաներին բերեցի Երևան, չէի պատկերացնում, որ կարող է երկար մնամ եւ իմ հետ հագուստ չէի վերցրել, շատ տաք հագուստ հատկապես եւ իրենց բերեցի, որպեսզի թողնեմ հարազատներիս մոտ, որոնք Աբովյան քաղաքում են գտնվում եւ ես հետ վերադառնամ տուն, բայց այդպես էլ չկարողացա վերադառնալ, որովհետեւ արդեն ճանապարհները փակեցին, մարտական գործողությունները սաստկացան, արդեն գրավեցին Լաչինը, Շուշին, արդեն նոյեմբերի 9-ին երբ լսեցինք այդ չարավաստիկ փաստաթղթի ստորագրման մասին, մենք բնականաբար մեծ սթրես էինք տանում եւ չէինք պատկերացնում, որ հնարավոր է որ այլևս առաջվա Արցախը մենք չպիտի հետ դառնանք։ Աստորեն ձեր ամուսինը ամուսինս մնաց այնտեղ, դուք Աբովյանում։ Ես այստեղ եկել էի, արդեն Երևանում էի գտնվում, Աբովյան մի քանի օր մնացինք, հետո եկա տեղափոխվեցի Երևան եւ այստեղ շարունակեցի այդ բիզնես դասընթացներին Հայ բարեգործական ընկերության մասնակցելը, հույս ունենալով, որ ամեն դեպքում այն ավարտելուց հետո պիտի որ այսպես հայկական կողմը հաղթի, որպեսզի մենք կարողանանք գնալ վերադառնալ մեր առօրյա կյանքին եւ նորից
մեր աշխատանքը կատարել այնտեղ, բայց երբ ստորագրվեց նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, ես հասկացա, որ հյուրատունը այլևս չեմ կառուցի, որովհետև այն Արցախը, որտեղ որոշ տուրիստների սիրելի վայրներ եւ որտեղ հաճույքով ամբողջ աշխարհից գալիս էին ծանոթանալու հայկական մշակույթին եւ որը ես ցանկանում էի նաեւ իմ հյուրատան միջոցով այսպես հյուրընկալելով նրանց ներկայացնել աշխարհին, թե ինչ երկիր է Արցախը եւ ինչպես են ապրում արցախցիները, այսպես ասենք, ծանոթացնել մեր ավանդույթներին, ծանոթացնել նրան, թե մենք ինչպես ենք գինի պատրաստում, ինչ ավանդույթներ ունենք օրինակ, թե մենք ինչպես ենք նկարում կամ ինչ-որ հետաքրքիր զբոսաշրջային գրավչություններ, այսպես ասած, երկրի ներկայացնեինք, հասկացա, որ էլ չենք անի եւ բիզնես դասընթացի ավարտից հետո դրամաշնորային փուլին այսպես չդիմեցի, որովհետև հասկացա, որ այդ բիզնեսը այլևս այնտեղ անել չենք կարող մենք։ Ու դա կիսատ թողեցի։ Ու քանի որ մի քանի ամիս ես մնացի Երևանում, աղջիկս պիտի ընդունելության քննություններ հանձներ եւ այլն, ստիպված էինք այսպես մնալ, որպեսզի ես պարապ չմնամ, ես մեկ այլ դասընթացի էլի բիզնես մասնակցեցի եւ քանի որ ժամանակ ազատ շատ ունեի, աղջիկս նկարում էր, փորձեցի իր հետ ես էլ նկարել եւ տեսա, որ այսպես այդ ստրեսը իմ միջից ես հանում եմ նկարելու միջոցով։ Ես արդեն գրել չէի ուզում, որովհետեւ այսպես հասկանում էի, որ խոսքերը անկեղծ չէին ստացվում եւ կարծես թե հիասթափվել էի բառերից եւ այդ դատարկությունը, որ կար իմ մեջ այդ պարտությունից հետո, այդ հոգեբանական ճնշվածությունը ես լրացնում էի նկարելով եւ ես օրերով նկարում էի եւ հաճույք էի ստանում այդ գործից։ Բնականաբար իմ համար հոբի էր դա, ես չէի պատրաստվում ոչ այդ նկարները ինչ-որ մեկին ցույց տալ կամ առավել եւս այդ նկարները այսպես հանրայնացնել, ինչ-որ գործի մեջ տնել, բայց պատահաբար այդ նկարները տեսան մեր ծանոթներից մեկը, որ ծանոթացել էի Երևանում գտնվելու ժամանակ, շատ հավանեցին, ապա սկսեցին պատմել, ապա սկսեցին այսպես ուսումնասիրել, խնդրեցին նվիրեմ, ապա ասացին, որ պետք է վաճառեմ դրանք եւ այդպես կամաց սկսեցին, սկսեց փոքրիկ վաճառքներ կամ պայուսակների վրա էի նկարում, այդպես վաճառում էինք կամ կտավի վրա էի նկարում, նվիրում, վաճառում այդպես ու ինձ ծանոթացրեցին մի այսպես շրջանակի հետ, որոնք զբաղվում էին տեղահանված արցախցիների համար ինչ-որ ծրագրեր էին անում եւ այդ ծրագրերից մեկը ABDR-ի ծրագրերից էր ոնց որ էլի բիզնես դասընթացներ էր, որտեղ ես ներկայացա իմ հեղինակային նկարներով եւ այդ նկարների միջոցով տեքստիլ տպագրություն կազմակերպելով, որտեղ հիմնական ակցենտը դրվում է Արցախի վրա, արցախյան մշակույթի վրա, արցախյան կոլորիտի ներկայացման վրա, արցախյան այսպես ավանդույթների վրա, հավանության արժանացավ ծրագիրը եւ այդ ծրագրի շրջանակներում ես ձեռք բերեցի առաջին սարքավորումը, տպիչ սարք եւ թերմոպրես ու համակարգիչ, որի միջոցով էլ ես սկսեցի այսպես ասած իմ փոքրիկ բիզնեսը։ Եվ քանի որ հյուրատունը պիտի կոչվեր մի թաքուն տեղ, դա իր այսպես նախապատմությունը ունի, մեր տունը գտնվում էր Ծայրամասում եւ ինձ հաճախ էին բնորոշում որպես մի թաքուն տեղ ապրող սրբուհին, ու այդպես այդ մի թաքուն տեղը դարձել էր ինձ բնորոշող ինչ-որ անկյուն, ինձ բնորոշող ինչ-որ արտահայտություն եւ որոշեցինք, որ այս բիզնեսը փոքրիկ արվեստանոցը, որտեղ մենք նկարում ենք, որտեղ կարում ենք, որտեղ տպագրություն ենք անում, կկոչվի մի թաքուն տեղ։ Մի թաքուն տեղը սկսեցինք սկզբում Երևանում աշխատել, ապա երբ ես տեղափոխվեցի Ստեփանակերտ, մի թաքուն տեղ տեղափոխվեց Ստեփանակերտ։ Այդ արդեն մի քանի ամիս
նոյեմբերից դա երևի 2022 թվականն էր սեպտեմբեր կամ Ուկրաինայի պատերազմը երբ հասկացել 22-ի փետրվարին, այո, սեպտեմբերին այդպես սկսեցինք արդեն Արցախում անել, որովհետև իմ համար դժվար էր անդադ գնալ գալը։ Եվ երբ արդեն սեպտեմբերին լիարժեք սկսեցինք աշխատել, 3 ամիս աշխատելուց հետո սկսվեց Արցախի բլոկադը։ Ընդամենը 3 ամիս աշխատեցինք, բայց սիրեցինք այս ապրանքանիշը Արցախում, սկսեցինք վաճառքներ անել, հավանեցին մարդիկ եւ քանի որ ես մասնագիտությամբ լրագրող եմ, չէր կարող այդ ամեն ինչը չանդրադառնալ իմ գործի մեջ եւ ես շատ օգտագործում եմ տեքստիլի վրա հայկական արցախյան բարբառը, արցախյան բարբառով գրվածքները, արցախյան արտահայտությունները, այսպես իզյումինկան, ինչպես ասում են, դա էր։ Շատ հավանեցին, երբ արդեն բլոկադայի ժամանակ սկսեցինք, արդեն դժվարությամբ էինք հումք գտնում, դժվարությամբ էինք կարողանում իրացման աշխատանքները կազմակերպել, քանի որ ասենք պատվերները, որ Հայաստանից էին լինում, մենք չէինք կարողանում առաքել այդ բլոկադայի պատճառով եւ բայց դուք ունեիք ինչ-որ առանձին տեղ տանն էի աշխատում, հենց տանն էի աշխատում, որովհետեւ մենք ունենք մեծ սեփական տուն, բավականին ընդարձակ եւ այնտեղ շատ ազատ տարածք կար նման գործունեություն ծավալելու համար։ Այդպես դրանից հետո թողեցինք այնտեղ 23 թվականին, իդեպ բլոկադայի ժամանակ սեպտեմբերի 11-ին ամուսինս եկել էր Երևան, որպեսզի այցելի աղջկաս այցելության համար եւ ճանապարհները փակվեցին եւ նա մնաց այստեղ սեպտեմբերի 12-ին, դեռևս մինչեւ պատերազմը եւ ամբողջ բլոկադայի ընթացքում մենք կիսված ընտանիքով էինք ապրում, ամուսինս եւ ավագ դուստրս գտնվում էին Երևանում, ես, փոքր աղջիկս եւ կիսուրս, ամուսնուս մայրը եւ իմ պապան գտնվում էինք Ստեփանակերտում։ Շատ մեծ դժվարություններ հաղթահարեցինք այդ ընթացքում, ճիշտն ասած շատ խոսել եմ նաեւ նրանց մասին այլ լրատվամիջոցների հետ էլ երկար հետո բռնատեղահանության ժամանակ երբ արդեն ստացվել է այնպես, որ կեսուրս մահամերձ էր եւ մենք դուրս եկանք ավտոբուսով սեպտեմբերի 19-ին, երբ պատերազմը սկսեց, ես դրանից հետո չկարողացա արդեն գնալ տուն, որպեսզի որևէ իմ հետ վերցնեմ եւ այս թերմոսարկավորումը, որ հայրս բերել էր եւ մենք մի տուն էլ սարքում էինք կենտրոնում քաղաքի, թողել էր Բաքում, մեր ընկերները տեսան, որ Բաքում դրված է, երբ արդեն մենք Երևանում էինք, վերցրեցին, ցեցի մեքենայի մեջ ու բերեցին այստեղ։ Սկեսուրս ճանապարհին մահացել է, ինչպես նշեցի, եւ այս սարքավորումը, երբ ընկերներս զանգեցին եւ ասացին բերել են, գտնվում է Մասիսի շրջանի Սիս գյուղում, դա արդեն սեպտեմբերի 29-ն էր, եթե չեմ սխալվում, 29, չէ, 25-ին ես դուրս եկա, 29-ն էր, մենք գնացինք, բերեցինք եւ ես ասի, եթե բերել են, ուրեմն բիզնեսը կշարունակենք նաեւ այստեղ, նորից գնացինք դպիչը եւ համակարգիչը եւ սկսեցինք այստեղ եւս այս բիզնեսը շարունակել, այսպես ասած։ Հիմա փորձում ենք եւ փոքր եկամուտ ապահովել մեր ընտանիքի համար, իդեպ սեպտեմբերից առաջ, 3 ամիս առաջ դարձյալ ՀԲՄ կինձեռներեսներ ծրագրին էի մասնակցում, այս անգամ արդեն դրամաշնոր պիտի ստանայի, դիմել էի դրամաշնորի համար, բայց քանի որ պատերազմը սկսեց, մեր դիպլոմները հանձնեցին եւ այսպես չհասցրեցին փաստաթղթավորել եւ տրամադրել այդ դրամաշնորները, մենք դա արդեն ստացանք Երևանում,
երբ եկանք եւ հենց դա էր իմ բիզնեսի նախնական կապիտալը հանդիսացավ, որպեսզի այստեղ նորից վերագործարկենք այդ ամենը։ Այդպես։ Իսկ եթե կարաք դրա մասին խոսեք, բլոկադայից ինչ-որ չգիտեմ, լավ բան ինչ-որ հիշում եք, կամ ինչ-որ բլոկադայի լավ բանը ինչ-որ նկատի ունեմ, որ ինչով կուզենաք կիսեք այդ ժամանակներից։ Բլոկադայի լավ բանը մարդիկ են, որ դժվարին ժամանակներում կարողանում են ինքնակազմակերպվել, համախմբվել, ես իմ հեռուծանոթներից մեկը ինձ 1 կիլոգրամ սոխ էր նվիրել, որտեղ չկար իսկապես ոչ մի բան չկար, հատկապես վերջին ամիսներին պաշարները լրիվ սպառվել էին եւ այդ ու դուք Ստեփանագերտում եք ու գյուղի հետ կապ չկա, քանի որ նախ չկա տրանսպորտ, որպեսզի նույնիսկ արկա գյուղմթերքը կարողանան գյուղացիները քաղաք հասցնել, բայց ամենամեծ խնդիրը նաեւ տրանսպորտի հարցն էր, բացի դրանից գյուղերում էլ արդեն շատ գյուղմթերք չկար, որովհետև այդ պաշարներն էլ սպառվում էին արդեն, յուրաքանչյուր ասենք իր բարեկամի, իր ընտանիքի, իր շրջապատի հետ կարողանում էր կիսվել, բայց եւ այսպես արտադրական ծավալների գյուղմթերք Ստեփանագերտ չէր հասնում, եղածներ շատ թանկ էին, որովհետև բնականաբար շուկայում չկային եւ մարդիկ պատրաստ էին օրինակ, չգիտեմ, հիվանդների համար կամ օրինակ եւ սեզոնային էր ամեն ինչ, օրինակ ամառը հիշում եմ, միակ միրգը որ կար Ստեփանագերտում, դա բաներ, ձմերուկներ։ Հետո խաղողի սեզոնին եղավ մենակ խաղողը կամ չգիտեմ, ու այդպես կատնամթերք չկար, արդեն մի որոշ ժամանակաշրջանում միայն միս կար, հետո դա էլ սպառվեց, այլուր առհասարակ չկար եւ օրերով հերթ էին կանգնում կես կիլոգրամ հաց առնելու համար, տեղերը խնդիրներ էին դեղա գնելը, ծխախոտը մարդկանց համար, այդպես շատ դժվար էր իսկապես, բայց ասում եմ բլոկադայի լավը այն է, որ մարդիկ այնքան նվիրված էին իրար, այնքան փորձում էին օգնել իրար, նույնիսկ կարող է մեկը մի խնձոր ունենալ տանը եւ օրինակ իմանա, որ իր հարևանուհին, չգիտեմ, հղի է կամ փոքր երեխա ունի, ինքը այդ խնձորը իր երեխայից վերցնի ու տանի տա կոնկրետ այդ մարդուն։ Շատ այդպիսի դեպքեր են եղել, հավատալի ու անհավատալի, որովհետեւ իսկապես դժվար է պատկերացնել 21-րդ դարում, որ մարդ կարող է այդ ձևով ապրել եւ մարդը մարդու հանդեպ կարող է այդպիսի այսպես պայմաններ ստեղծի։ Դուք աշխատում եք, չէ՞, ամբողջ։ Այո, ես աշխատում էի ռադիոյում արդեն, ես 20 թվականի պատերազմից հետո թերթի խմբագրությունից դուրս եկա աշխատանքից, որովհետև մի քանի ամիս պիտի մնայի Երևանում, ապա երբ վերադարձա Ստեփանագերտ, արդեն աշխատանքի ընդունվեցի ռադիոն, հրավեր ստացա աշխատանքի եւ գնացի այնտեղ։ Եվ 23 թվականի այդ պատերազմը երբ սկսվեց, ամսի 19-ի ես նաեւ այսի բիզնեսի համար պատվեր ունեի, պայուսակներ էի նկարել եւ այդ պայուսակների խմբականակը տարա խանութ եւ չէի պատկերացնում, որ կարող է հենց այդ օրն էլ պատերազմը սկսել, վերցրեցի, քանի որ արդեն խանութներում ուտելիք չկար, իսկ մենք փոքրիկ բանջարանոց ունեինք, պապաս այնտեղ որոշակի այսպես բանջարեղեններ ցանել, կարտոֆիլ ունեինք, մի քանի կարտոֆիլ վերցրեցի, որպեսզի կարողանանք եփել եւ լանչի համար արդեն սեփական տան մոտ։ Այո, սեփական տան մոտ տնամերձ հողամաս էր։ Եվ երբ մեր տունը քաղաքի ամենավերևի ծայրում է, իսկ աշխատավայրս քաղաքի ներքևի հատվածում է, ոնց որ կենտրոնում է շատ։ Կենտրոնում չի, ավելի ներքև կենտրոնում։ Ոնց որ մյուս ծայրն։ Այո, ծայրից ծայր է, եւ մենք ոտքով ենք բնականաբար
Զգացի, որ քաղաքում շարժը շատ է եւ մարդիկ այսպես խառը վազվզում են, խուճապ կա, ինչ-որ քաղաքում աշխուժություն կա, երբ հասա գործի տեղ, արագ-արագ այդ կարտոֆիլը գլպեցի եւ տրեցի եփի, որպեսզի լանչին հասցնենք, բայց ճանապարհին լսեցինք, որ Հարավ գյուղի մոտակայքում ինչ-որ լարվածություն կա, խփում են գյուղին, նույնիսկ խոսում են գյուղը տարհանելու մասին. Հարավ գյուղ կա, Մարտունու շրջանի, Ստեփանակերտից առհասարակ գյուղերը շատ հեռու չէին, որովհետև արդեն մեծ մասը գրավված էր գյուղերի եւ այսպես շատ հեռու չէր։ Տրանսպորտով երևի մի 1 ժամվա ճանապարհ, 40 րոպեվա ճանապարհ էր։ Եվ երբ խոսում էին, որ Հարավ գյուղի մոտ վիճակը լարված է, մենք եւ քննարկում էինք, բայց շատ ուշադրություն չէինք դարձնում, որովհետև պարբերաբար նման դեպքեր լինում էին Ստեփանակերտի կողքի գյուղերի հետ կապված, փորձեցինք ճշտել, ժամը 1-ի եթերն էր արդեն ռադիոյով, երբ լսեցինք առաջին հարվածը, հասկացանք, որ քաղաքին խփել են արդեն, խառնվեցինք իրար, վազեցինք դեպի պատուհանը, որպեսզի հասկանանք, թե կոնկրետ որ ուղղությամբ է, ու այդպես արագ այդ կարտոֆիլը անջատեցի, արդեն սկսեցին ավելի ինտենսիվ կրակել, ավելի խոշոր տրամաչափի այսպես զենքերից եւ իջանք առաջին հարկ, լրագրողներից մեկը մեր ասեց, ότι հիմա սոված մեռնելու ենք, ինչ որ ուտելու բան չկա, ստեղ ուտենք, ասում եմ, վերևում տակ կարտոֆիլ կա եփած, ասում եմ, գնա բեր, վերջը ուտենք, հետո կմեռնենք էլի, այդ կարտոֆիլը իջեցրեցինք, այդպես ներքևում կերան, մեկը գնում էր երեխայի հետևից, մեկը լաց էր լինում, իր հարազատներին չէր գտնում, այսպես շատ խառը վիճակում կապ չկար արդեն, եւ քանի որ լույսերներ չկային, հեռախոսների մարտկոցները արդեն չէին պահում, շատ դժվար էր առհասարակ կապի հարցը բավականին լուրջ էր, երբ մինչև տուն հասա, արդեն մութ էր, սեպտեմբերի 19-ն էր, մութ էր, կեսօրս անկողնային էր, արդեն մի ամիս գրեթե չէր ուտում եւ շատ դժվար էր, որովհետեւ բլոկադայի պատճառով չէր էլ կարողանում, ասենք, հիվանդի համար նորմալ ուտելիք գտնել։ Կամ ինչ-որ դեղեր։ Դեղերն էլ դժվարությամբ էին, Կարմիր խաչը որոշակի այսպես պաշարներ տալիս էր, բայց քիչ էր էլի լինում։ Երբ բարձրացա տուն, մութ էր արդեն, լույս չկար քաղաքում, անընդհատ հրթիռակոծվում էր քաղաքը, եւ ես տեսա, որ մեր հարևանների բոլոր դարպասները փակ էին, իմ մեջ առաջին անգամ վախ առաջացավ այդ մթությունից, եւ քանի որ մենք ծայրամասում ենք, այնտեղ շատ կտրված է քաղաքից նաեւ, ես էի պապաս ու կեսօրս փորձում էինք ինչ-որ ձևով տեղափոխել ավելի մոտիկա պաստարան։ Իսկ ամենամոտիկա պաստարանը։ Ամենամոտիկա պաստարանը 9-րդ դպրոցն էր, որը մի 600-700 մետր հեռավորության վրա էր մեզանից եւ մենք պիտի այդ հրթիռների տակով կարողանայինք տեղափոխել առանց մեքենայի։ Փորձեցինք շտապօգնություն կանչել, բայց չստացվեց, որովհետեւ կապ չկար, հեռախոսը նստեց արդեն չէինք կարողանում ու պապայիս հետ որոշեցինք պատգարակ սարքել ձեռքով եւ պատգարակի վրա այո փայտերով ինչ-որ սարքեցինք, պրոստենաներով, սավաններով եւ սկեսրոջես արագ-արագ մթության մեջ ոչ որտեղ լույս չկա ու այդպես ինչ գտանք էլի հավաքեցինք այդ մթության մեջ ու իջեցնում էինք դեպի ապաստարան, գնացինք այնտեղ եւ տեսանք, որ 500-600 հոգի մի դպրոցի ապաստարանում հավաքված էին, տեղավորեցինք սկեսրոջես, բժիշկ կանչեցինք, բժիշկը եկավ, նայեց, ասաց, որ օգնել չի կարող, որովհետեւ կինը արդեն տարիքով կին էր եւ այսպես իր մահանում էր, թե ինչքան կտևի
դա չգիտեն, բայց շատ ծանր էր վիճակը, բացի այդ էլ հիվանդանոցներում այնքան վիրավորներ կային, որ բուժաշխատողները չէին հասցնում ոչ բուժանձնակազմներ հերիքում, ոչ տեղերն էին հերիքում, շատ ծանր իրավիճակ էր եւ չգիտեմ, գուցե այնպիսի իրավիճակ, որ ընտրություն էր կատարվում գուցե մարդկային կյանքերի փրկության համար էլի, ում փրկել ում չէ, որովհետև բոլորին չէին հասցնում այսպես սպասարկել։ Այդպես մենք մեկ գիշեր մնացինք այդ ապաստարանում, դպրոցում, հայրս չմնաց, ասաց, որ ինքը հետ գնում ա տուն, որովհետև այնտեղ տեղ չկար նույնիսկ նստելու եւ ինքը քանի որ ինքն էլ տարիքով է, թոշակառու 80 տարեկան մարդ է, ասում է, ես չեմ կարա, սիրտս նեղվում աստեղ, լավ չեմ զգում ինձ, ես ուզում եմ գնամ տանը քնեմ, ինչ կլինի, ու գիշերը ամբողջ գիշեր հրթիռագործում են, որ ինքը գնաց, այո, ինքը գնաց, բայց ես չեմ էլ կարողանում կապվել իր հետ, ես մնացի կեսրոջս հետ նկուղում, առավոտ մի քիչ լուսացավ, հասկացանք, որ մեր տան մոտ, այդ խաչմերուկին, օրինակ, արկա եղել, այդտեղ մարդ ա վիրավորվել, ինչ-որ մեքենայի են խփել, արդեն սկսեցինք հասկանալ, որ հրթիռագործության ինչ-որ արդյունքները կան, եւ ես անհանգիստ էի, որովհետեւ չգիտեմ այդ վիրավորներից գուցե մեկն էլ կարող է իմ հայրը լինել, ես չեմ կարողանում կապ հաստատել, եւ ես ստիպված եղա բարձրանալ տուն այդ հրթիռագործության տակ, բայց արդեն դուք դուրս եք եկել մենք արդեն նկուղից դուրս եմ եկել, սկեսուրս դեռ ընդեղը, բայց ես տուն եմ գնում եւ ճանապարհին տեսա այսպես այդ արկերի տեղերը փոսեր են, ինչ որ, չգիտեմ, արյան հետքեր են մարդկային եւ այլն, գնացի տուն, տեսա, որ պապաս բակում է, փորձում է ինչ որ վառարանը վառի, որպեսզի ինչ որ ուտելիք պատրաստի, եւ ես ասում եմ, ինչ ես անում, պապ, արագ շուտ արա, հավաքվիր, դուրս են գալիս ու արագ սկսում եմ ինչ որ ճամպրուկի մեջ մի քանի շոր եմ փորձում դասավորել, որովհետեւ ես պատրաստ չէի սպասում եւ այդ ամսի 20-ի առավոտներ, այո։ Պապաս ինձ հրեց, ասում է շուտ բարդ իջիր, արդեն ավելի ոնց որ քաղաքային մարտեր են ընթանում եւ իրանք շատ մոտ են, քաղաք են մտնում, չի կարելի որ դու տանը մնաս, ես ասում եմ պապ դե լավ էս ճամպրուկը գոնե կարաս քո հետ իջեցնես, բայց շուտ արա, որովհետեւ ասեց ես էսա գալիս եմ, դու շուտ գնար, ես էլ քո հետևից իջնելու եմ, ու ես վազեցի նորից դպրոց, որպեսզի ճամպրուկը դեր հետ է։ Այդ ճամպրուկը իմ հետ չի, ճամպրուկս թողել եմ, որ պապան բերի։ Եկա դպրոց ու փորձում եմ սկեսրոջես ինչ որ ձևով նստեցնել կամ ինչ, որպեսզի կարողանամ իրան էլ տեղաշարժել, որտեղ չկա մեքենա ու ես չգիտեմ իրեն ոնց եմ էլի տանելու։ Իսկ այդ գեոգրաֆի աշխարհագրական վայրը։ Ոնց որ այդ որ ասում եք մտնում են, քանի որ դուք ծերում եք տեղից են մտնում։ Այո, տեղից են մտել, այո, հենց այդ քաղաքի վերևի մասից են ադրբեջանցիները մտել Ստեփանակերտ տունը հենց այո, այդ ամենավերևինն է եղել, մեր տնից հետո 2 տուն է ընդամենը, էլի քաղաքը ավարտվում մտել։ Ոնց որ ինքը ամենավատ տեղն է։ Ամենավատ տեղն էր, այո։ Ու այդպես այնտեղ համակարգչային սենյակ կար, ինչ որ այդ գրասենյակային այդ բազկաթոռները, որ կան անիվներով, այդպիսի մի դպրոցում, այո, այդպիսի մի բազկաթոռ գտանք եւ փորձում էի սկեսրոջես նստեցնել այդ բազկաթոռին, որպեսզի կարողանամ տեղաշարժել, որովհետեւ այդ հաշմանդամության այդ անվասայլակներից էլ չունեինք մենք էլի ոնց որ ու կապեցի շարֆով, որ կարողանամ տեղաշարժել, բայց այնպիսի մի խոճապ էր դպրոցում, որովհետև արդեն շատ մոտ էին, մի քանի մետրի վրա, իսկ մարդիկ մեքենա չունեին, որպեսզի դուրս գային եւ ով հասցրեց մարդիկ գիտեն որ մարդիկ արդեն գիտեն որ իրանք մոտիկ են, որովհետև այսպես շշուկներ են տարածում, ասենք թե մեկը գնացել է տնից ինչ որ բան վերցնելու, արդեն լսում է այդ կրակոցների ձայները կամ այսպես Ես սպասում եմ, պապաս չկա,
շատ անհանգիստ էի եւ մարդիկ ով չգիտեն վարելիք էր գտել ինքը եկել էր իր ընտանիք տանելու ով մեքենա ուներ գալիս էր իր այսպես ով ինչպես կարողանում դուրս էր գալիս դպրոցից որովհետեւ ասում էին որ արդեն տղան վտանգ չի այդ դպրոցում եւ մի քանի րոպեից հնարավոր է որ ադրբեջանցիները մտնեն դպրոց ես խոճապի մեջ էի եւ բարերով չեմ կարող նկարագրել իմ զգացողությունները, որովհետև ես հասկանում էի, որ մենակ ես չեմ էլի, որ վազեմ ու փրկվեմ, իմ հետ կա հիվանդ կին, որին ես ոչ կարող եմ թողնել, ոչ կարող եմ իմ հետ տանել, այսպես ասենք։ Հետո պապաս գալիս է, ինչ-որ բեռնատար են գտնում, սկեսուրիս այսպես գրկած դնում են այդ բեռնատարի մեջ և դրանից հետո արդեն մենք տեսնում ենք, որ այսպես ավտոմատներով ինչ-որ իրար կռիվ տալով ես նույնիսկ չեմ կարողանում հասկանալ այդ հայերն էին, այդ ադրբեջանցիներն էին, թե ռուսներն էին, բայց գիտեմ, որ այսպես շատ խառը վիճակ էր։ Արդեն ձեր մոտ։ Ես մեքենայի մեջ էի արդեն։ Այդ փակա, ոնց որ այդ բրեզենտա փակած է այդ մեքենան եւ այսպես բրեզենտը մի քիչ բարձրացնում եմ ու տեսնում եմ, որ շարժվում է մեքենան եւ հասկանում եմ, որ ինչ-որ այնտեղ մարդ է գնում, նահանջելով մարդ է ընթանում, թե ով ում հետ չեմ կարողանում հասկանալ։ Դրանից հետո լսում եմ, որ ռուս խաղաղապահների այսպես այդ զրահամեքենան բերում կանգնեցնում են այդ քաղաքի այդ ճանապարհի ինչ-որ հատվածում, որպեսզի հայերը դեպի այնտեղ չգնան եւ ինչ-որ այսպես ադրբեջանցիների հետ բախում չլինի, էլի։ Մեզ բերում են аэропорт, որտեղ ռուս խաղաղապահների տեղակայման վայրն է։ Եվ ես զարմանում եմ, երբ հասնում ենք օդանավակայանի տարածք, թե ինչքան մարդ կա այնտեղ, պարզվել է, որ կապ չկա գյուղերի հետ, մենք չգիտենք ինչ է կատարվում, պարզվել է, որ գյուղերից են մարդիկ տեղահանվել են, ադրբեջանցիները արդեն հարձակվել եւ գրավել են որոշ գյուղեր, ճանապարհները փակել են, այնտեղ արդեն դեպքեր են եղել, որ մարդիկ են սպանվել որոշ գյուղերում, դիրքերում տղաները մնացել են շրջափակման մեջ եւ այդ մարդիկ, այդ հազարավոր մարդիկ օդանավակայանում գետնին նստած իրենց տներից տեղահանված այնտեղ են գտնվում։ Մենք նույնպես այնտեղ որոշ ժամանակ նստեցինք, հետո անձրև սկսեց, պապաս ասում է, չեմ հասկանում ինչքան ենք ստեղ նստելու, հիմա հիվանդ կին է, ինքը այս ցրտի մեջ ինչքան պիտի այստեղ նստի։ Դրսում է։ Դրսում դաշտի մեջ նստած ենք։ Հետո ռուս խաղաղապահները հայտարարում են ռուպորով, որ կարող եք վերադառնալ ձեր տները, մինչև բանակցություններ լինեն ու հասկանանք, թե ինչ քայլեր են հետո լինելու։ Մենք վախենում ենք բնականաբար վերադառնալ մեր տները, գյուղերից տեղահանված մարդիկ չեն հասկանում որտեղ վերադառնան, բայց այդ անձրևին, այդ սառը օդին չենք կարող դրսում երկար սպասել, հատկապես որ մեզ հետ հիվանդ ունեին։ Հետո ինչ որ ավտոբուսով գալիս ենք քաղաք, եւ քանի որ մեր տունը արդեն չէին թողնում բարձրանանք, այնտեղ արդեն անվտանգ չէր, որովհետեւ ադրբեջանցիները արդեն քաղաքում էին այդ մասում եւ դիտարկվում էր այդ տարածքը, մենք կենտրոնում տուն էինք սարքում, որը կիսասարք էր, պատուհանները դրված էին, բայց ներքին հարդարման աշխատանքներ չկային կատարված, բայց դեռ այդ ժամանակավոր այսպես ռասկլադուշկաներ կային, էլի դրված։ Մենք եկանք այդ տունը, այնտեղ որոշեցինք մնալ այդ գիշեր հասկանալու համար, թե հետո ոնց կլինի։ Մնացինք այնտեղ 5 օր, սկեսրոջս վիճակը օրեցօր ավելի էր վատթարանում եւ ամսի 25-ին ինքն էլ անդադ իր տղայի անունն էր տալիս, որը ամուսնուս, որը Երևանում էր գտնվում, ու չենք կարողանում այսպես այդ բլոկադայի պատճառով իրար տեսնել էլի ոնց որ։ Հետո դուք իրան չեք կարողանում զանգել։ Ոչ, չեք կարողանում զանգել, շատ դժվար է կապը, շատ դժվար էր կապը, միշտ չէր լինում։ Եվ ես հասկացա, որ եթե մենք այդ գիշեր
դուրս չգանք, ինքը այդպես էլ կարող է իր տղային չտեսնի եւ ավտոբուսներ էին արդեն տրամադրում, որպեսզի տարհանեին մարդկանց եւ մենք հենց այդ սեպտեմբերի 25-ի առավոտ ժամը 6-ին դուրս եկանք։ Այդ երկրորդ օրն է, որ հանում են, չէ՞ արդեն թե հա, ոնց որ երկրորդ կամ առաջին օրն էր գուցե, որ հանում էին մարդկանց։ Առաջին օրը մենք 17 ժամ ենք ճանապարհ եկել, ես նույնիսկ իմ հետ ուտելիք չեմ վերցրել, որովհետև ես չէի պատկերացնում, որ այդ 2 ժամանոց ճանապարհին օրինակ Ստեփանագերտից մինչև Հակարի հնարավոր է մարդիկ ժամերով եւ նույնիսկ օրերով մնան, մենք մի քիչ ավելի հեշտ ենք եկել, այսպես ասենք, բայց քանի որ կապ չկար, մենք արդեն երբ Գորիսը անցանք, այսինքն արդեն կապ ունեցանք Հայաստանի տարածքում, աղջիկը զանգեց լաց լինելով եւ ասեց, որ Ստեփանագերտում պայթյուն է եղել, որի հետևանքով Ձեր Երևանի աղջիկը, այո, իմ Երևանի աղջիկը արդեն լսել էին այդ, բայց մենք արդեն դեռևս լուրջ չունեինք, որովհետև մենք առավոտ շուտ էինք դուրս եկել։ Այդ պայթյունը հետո եղավ։ Ու այդպես երբ մենք հասանք այսպես Արարատի կողմերը, ամուսինս սուրս մահացավ, բայց արդեն ամուսինս մեզ դիմավորել էր։ Всё, մենք եկանք այստեղ։ Ու փորձում ենք այստեղ, չգիտեմ, հարմարվել, հաղթահարել այդ ստրեսը, դեռևս չեք գիտակցում ինչ է եղել, գիտակցում ենք, որ մեծ ողբերգություն է տեղի ունեցել, որովհետև այն մեզ համար սովորական, առօրյան, մեզ համար սիրելի եւ մեզ համար привычный, էլի, չգիտեմ, ոնց են ասում, առօրյայից գրեթե ոչինչ չի մնացել եւ մենք պետք է փորձենք այդպես կարճած մնալ որոշակի մեր արմատներին, մեր ինքնությունը պահելու համար, որպեսզի կարողանանք գուցե մի օր վերադառնանք մեր արմատներին, հուսանք։ Ասում եք, որ ինչ-որ նկարներ եք բերել, բայց ոնց եք արել, եթե տուն չեք։ Այդ բանի մի քանի հատ մի հատ վաճառվել է, 2, չէ, ստեղ էր։ Մի քանի Էստեղ եք նկարել։ Էստեղ եմ նկարել, հա, ընդամենը 2-3 նկար, ես այսպես տանը մի հատ պատ ունեինք, իմ եւ աղջիկաս նկարները այսպես կախած էին։ Այս է ձեր նկարը։ Այս աղջիկաս նկարածն է, այս մեկը իմ նկարածն է։ Սա ստեղ էր, միջ այդ դեկտեմբերի 10-ին այստեղ բան կար, ցուցահանդես վաճառք կար, որին պիտի մասնակցեի եւ մինչեւ չէի կարող ես գալ եւ մի քանի բաներ ոնց որ ուղարկել էի, որպեսզի այդ ցուցահանդես վաճառքին ցուցադրվի դեկտեմբերի 10-ին։ Բայց դուք դեկտեմբերի 10-ից չէ, դեկտեմբերի 22 թվականի դեկտեմբերի 10-ը մինչև բլոկադա։ Ուզում եմ ասել, այս նկարները այդ պատճառով մնացել են այստեղ, նաև որոշ տեքստիլ էլի, բարձր, չգիտեմ, նկարներ, որոշ բաներ մնացել են։ Բայց սա բերել եք այս որ դուրս եմ եկել, հա, 3 նկար, եթե չեմ սխալվում։ Ոնց եք դա արել։ Դա ուղղակի այդ որ պիտի դուրս գայինք, ամսի 20-ին երբ տուն էի բարձրացել, այդ մի քանի նկարը սենց պատից, որը մոտիկ էր էլի փաստորեն։ Բայց փաստորեն տուները բարձրացել եք, որ ամսի 20-ին։ 19-ից Հա, այն առաջին անգամ, որ գնացին։ Այն որ ջամփրուկը հավաքում։ Այս մի քանի նկարը այդ օրը բան են կարել։ Իրանք ուղակի մոտիկ են, հեշտ էր վերցնել, թե ձեր սիրած նկարը։ Չէ, չեմ հասցրել ես մտածել, որն է սիրած, որը չէ։ Ես առհասարակ օրինակ շատերը նկարել են իրենց տունը, օրինակ ես մինչ այդ իմիջի այլոց ռեմոնտ էի սկսել տանը, այսպես արդեն ես ճաշում էին, չգիտեմ, պատուհանների գույնը եւ քանի որ ներկեր շատ տեսականի չկար, աղջիկաս հետ խոսում էի, ասում եմ Աննա,
խանութներում մենակ դեղին ներք են վաճառում, չգիտեմ, ասում եմ դու էլ դեղին ներկիր պատուհանները եւ ես այդ դեղին էի ներկել այդ Այդ պատուհանի պլաստիկ չէր, էլի փայտ էր, հա, փայտ։ Ու հա, բերել էի դեղին էի ներկել, չգիտեմ, դեղ ռեմոնտ էի արել, թարմացրել էի, սպիտակեցրել էի եւ ամենազավեշտարին այն էր, որ տրանսպորտ չկար եւ ես չգիտեմ, Ստեփանագերտի բոլոր տնտեսական խանութներով քայլում էի հասկանամ, որտեղ օրինակ կես կիլոգրամ ցեմենտ է մնացել կամ չգիտեմ, մի քիչ ներկ է մնացել կամ մի քիչ լաք է մնացել, ասենց հավաքում էի ու ձեռքով բարձրացնում էի տուն ու սա ինձ ասում էին ինչ ես անում, ասում եմ սիրտս նեղվում է, էլի չգիտեմ ինչ որ բանով ուզում եմ զբաղվել, ինչ որ բան ուզում եմ փոխել, որովհետև այդ հոգեբանական վիճակից ոնց որ ուզես ինչ որ բան ստեղծես, ինչ որ արժեք ստեղծես, ինչ որ զբաղմունք գտնես քեզ համար եւ բերել ենք ռեմոնտ էինք արել մենք էլ։ Այդ արդեն վերջի շրջաններ թե։ Դա օգոստոս էր։ Հուլիս-օգոստոսին էր, այո։ Եվ վերջացրել էի երևի օգոստոսին։ Կիսատ էր մնացել այդ ֆասադը տան, որ ամուսինս եկել է մնացել էր այստեղ, տան ֆասադը պետքա սվաղեինք էլի ոնց որ։ Կիսատ էր մնացել եւ ես որոշել էի իր կիսատ թողած գործը շարունակել ավարտին հասցնել։ Ու այդպես այդ նկարները որոշները այդպես պատից չեմ հասցրել, ուզում եմ ասել մտածել էլի թե ինչն եմ սիրում, ինչ եմ ցանկանում, այդ պահին ինչ մոտիկ էր, ինչ ստացվում էր, այդ ձևով էինք անում։ Ես դռան մոտ էր կախված այս նկարը, արագ սենց հանեցի, դուրս եկանք։ Էլի ինչ որ բան վերցրել եք, որ սիրում եք։ Ես չեմ հասցրել, ես նույնիսկ այս հետո եմ մտածում, թերթում էի այն նոր նկարներս եւ տեսնում եմ, որ գրադարանս դասավորում էի եւ դեռ նկարել ենք այդ գրքերը սեղանին այսպես շարված եւ մտքում ասում եմ ես նույնիսկ Աստվածաշունչ չեմ հասցրել վերցնել, բայց այս գիրքը կարելի էր վերցնել, չեմ հասցրել մտածեմ, որովհետեւ օրինակ Նարեկ ունեի, որը կուզենայի վերցնել, Ղարաբաղի ատլասը կար, որը ցավում եմ շատ, որ չեմ կարողացել։ Դա 2003 թե 7 թվականի հրատարակություններ չեմ հիշում, բայց այսպես ամբողջական ատլաս էր էլի։ Կվերցնեի Աստվածաշունչը շատ հին Աստվածաշունչ է եւ այսպես բավականին կարդացված, քրքրված, դեռ նմուշներ էի կատարել որոշ կցանկանայի վերցնել, հետաքրքիր գրքեր ունեի, որ կարող էի բերել եւ կուզենայի, որ այստեղ լինեին։ Աստվածաշունչը, Նարեկը, մեկ ատլասը։ Դա հաստատ կուզենայի, հետո տունը մենակ այդ պատերը չեն, էլի այն հիշողություններն են, այն չգիտեմ, այն փոքրիկ սուվենիրներն են, օրինակ, որ ինչ որ երկիր գնալուց քո հետ վերցրել ես, կամ ինչ որ առիթով նվեր ես ստացել, կամ ինչ որ այդպես հիշողություններն են քո, որը էլի մնացել է այնտեղ։ Կուզեիք, որ վերցնեիք։ Իհարկե։ Իսկ շատ ունեիք, ինչ որ տենց։ 20 տարի ապրել ենք այդ տանը եւ բնականաբար այնտեղ սիրելի իրեր եւ հիշողություններ թողել ենք։ Պես։ Հիմա փորձում եմ նյութականի մասին չմտածել, որովհետև մարդիկ են եղել ահավոր կորուստներ են տվել մարդկային եւ շատ մեծ, ես էլ դժվարություններով եմ դուրս եկել, բայց չեմ էլ փորձի համեմատվել այն մարդկանց հետ, ովքեր շատ մեծ զոհությունների գնով են թողել իրենց տները, իրենց գերեզմանները։ Այո, ես էլ մայրիկիս գերեզմանն եմ թողել եւ նույնիսկ չեմ հասցրել հրաժեշտ տալ։ Ընդհանրապես ես հրաժեշտի պահեր չեմ ունեցել, որովհետեւ չեմ հասցրել մտածել դրա մասին, ամեն ինչ շատ արագ էր գործողությունները եւ իմ միակ խնդիրը այդ պահին ես մտածում էի ինչ անեմ, ոնց անեմ, որ կարողանամ այնպես անել, որ կեսուրս չմահանամ, մինչև ինքը իր տղային տեսնի օրինակ,
կամ այնպես չի լինի, որ արդեն ադրբեջանցիները մտնեն քաղաք եւ ես մնամ, ասենք հաշմանդամ կնոջ հետ այսպես ստիպված լինեմ մնալ այնտեղ։ Բայց փաստորեն տեսավ, չէ՞ որ տեսավ։ Իսկ բահը որ դուք ինչ մեքենայով եք ավտոբուսով եմ դուրս եկել։ Այդ այն ավտոբուսները որ տրամադրում են։ Այո, որ տրամադրում։ Կենտրոնից թե ինչ որտեղից ստանում են։ Հա, միջակ։ այդպես։ Երիկա չէ։ Շատ հեսեցի։ Ինչ որ բան կա, որ կուզենայիք ավելացնեք, ես որ չեմ հարցրել կամ ինչ։